Բեմում կենտրոնի սաներն են դահլիճում ներկա եւ ապագա զինվորները։ Հայոց բանակի գազմավորման տարեդարձին նվիրված համերգին հրավիրվել են Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի սաները եւ զորամասերում այսօրերին ծառայության առաջին քայլերն անող նորակոչիկները։ Վարժարանի ներկայացուցիչը հպարտությամբ է նշում. Ամեն տարի վարժանը պարտքը կատարածի զգացումով է նշում բանակի օրը, քանի որ այս տարիների ընթացքում կրթօջախը պատվով է կատարել իր առջև դրված խնդիրը։ Պաշտպանության բանակը համալրած մեզ շրջանավարտներից, ովքեր զբաղեցնում են մայոր, հոգնդարձակ զինվորական կոչումներ, պաշտոններ են բարձր զբաղեցնում եւ իրենց առաքելությունը ստարժանգույն իրականացնում են։ Այսօր էլ վարժանում հայրենիքի պաշտպանների հերթական սերունդն է կրթվում, նրանցից շատերը աներկբա զինվորականի ուղին են ընտրել։ Այս օրերին, երբ սահմաններին աճել է լարումը, չեն ափսոսում ընտրության համար, թակարդ հարցին պատասխանում են տղամարդու լրջությամբ։ Ոչ, մենք սկզբից էլ երբ ընտրել ենք ռազմական կյանք, մենք այդ ամենի մասին մտածել ենք եւ կարծում եմ ընտրել ենք ճիշտ։ Բարձր է նաև նորակոչիկների տրամադրությունը, նրանք առաջին անգամ են զինվորի կարգավիճակում տոնում բանակի օրը։ Երբ որ չես ծառայում, չես հասկանում ինչի համար այդ տոնը իրականում, երբ որ արդեն գալիս ես բանակ, հասկանում ես ինչի են մարդիկ ուրախանում, ինչի են այս տոնը ինչ մեծ շուքով նշում, երբ որ քեզ շնորհավորում են, դու իրականում հասկանում ես, թե ինչի համար շնորհավորեցին, ինչի համար ասեցին շնորհավոր, ինչի համար ասեցին անփորձանք լինես, քեզ խաղ երկինք ցանկանալուց մարդիկ նայում են աչքերիդ մեջ ու սրտանց ուզում են, դա ու դու հասկանում ես այդ պահին, որ դու ծառայում ես իրականում, ծառայում ես հայրենիքիդ համար։ Ստեփանակերտի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնում այսօր կայացած համերգային ծրագրում ռազմահայրենասիրական, ազգային եւ ազգագրական համարներ են։ Բոլոր ստեղծագործությունների համար ընդհանուրը թեմատիկան է հայրենիքն ու հայրենիքի պաշտպանը, ընդհանուր է նաեւ կատարողների ոգևորությունը։ Ամենակարևորը, որ բոլորը սիրեն հայրենիքը, լինեն հայրենասեր։ Ինձ համար, երբ որ ես երգում եմ, դա եմ զգում եւ հույսում եմ, որ բոլորն էլ սիրում են ու կլինեն հայրենասեր, պահպանեն հայրենի հողը։ Ուրախ եմ, որ ունենք այդպիսի քաջ զինվորներ։ Պարտավորեցնում է, իհարկե, ամեն ինչն է պարտավորեցնում է, որ ծառայես հայրենիքիդ համար, այս բոլոր մարդկանց բարի ժպիտները պարտավորեցնում են, որ դու քեզ զգաստ պահես միշտ։ Իրանք մեզնով ուրախանում են, մենք իրենց համար ծառայում ենք, իմանալով, որ ստեղ իրանք պետքա ուրախանան մեր ծառայության ընթացքում։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, օր